Հրապարակում օբյեկտիվ լրատվություն իրազեկ աղբյուրից։ Ողջույն աշխատանքային շաբաթվա ամփոփմամբ եթերում հրապարակում հեռուստացրագիրն է։ Նախ համարոտ այն մասին, թե ինչ ենք առաջարկում դիտել։ Աշխատանքային շաբաթն սկսվեց նոր վարչապետի ներկայացմամբ, սակայն ովքեր կշարունակեն աշխատել նոր կառավարությունում, մասնակի է հայտնի։ Փոքր ու միջին բիզնեսի համար շուտով մի շարք նպաստավոր փոփոխություններ կլինեն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի ամենաքննարկված հայտարարությունը ներառված առաջին կառավարական նիստին։ Ովքեր են երիտասարդ հանրապետության 23 տարիների թվով 13 վարչապետները, մեր անդրադարձը, թե որ վարչապետին ինչպես է հիշում հասարակությունը, հրապարակումը բացել է կառավարության առաջին տարիների աղքատիկ արխիվը։ Եվ այսպես աշխատանքային շաբաթվա ութերևս հայաստանյան ներքաղաքական կյանքի կարևորագույն իրադարձությունը նոր վարչապետի նշանակումն էր։ Արդեն կիրակի հայտնի էր դարձել Հայաստանի Հանրապետության 13-րդ վարչապետի անունը։ Մեր անդրադարձը այս իրադարձությանը համեմված առաջին հանրապետության պատմության բոլոր վարչապետերի գործունեությամբ, իհարկե հպանցիկ հայացքով։ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքն է։ Ժողովուրդը շատ հաճախ սիրում է այն անվանել հրապարակի ժամացույցով շենք։ Ժամացույցն այստեղ անխափան է աշխատում, հոսում է ժամանակը և ժամանակի հետ հոսում է նաև պատմությունն այս շենքի ներսում և այստեղից դուրս։ Հայաստանի նորագույն պատմության 12 վարչապետը արդեն այստեղ պաշտոնավարել 23 տարվա ընթացքում, 13-րդ վարչապետի պաշտոնավարությունն էլ օրեր առաջ մեկնարկեց։ Ապրիլի 14-ը նորանշանակ վարչապետի աշխատանքային առաջին երկու շաբթին էր։ Նախագահ Սերժ Սարգսյանն այդ օրը կառավարության անդամներին ներկայացրեց գործադիր մարմնին նոր ղեկավարին։ Ինձ մնում է մեկ անգամ ևս շնորհավորել պարոն Աբրամյանին և ցանկանալ նրան հաջողություն։ Շնորհակալ եմ պարոն նախագահ վստահության համար և ես պարոն նախագահ ցանկանայի գործընկերներին ասել, որ մենք որևէ կողմնորոշում, որևէ տեղնացույի նկատմամբ չունենք, և ես պետք է խնդրեմ բոլոր իմ գործընկերներին ավելի մեծ եռանդով շարունակեն իրենց պարտականությունների կատարումը։ Ժամադրության ծանր ժամկետում պարոն նախագահ ձեր հետ համաձայնացնելով կներկայացնենք նոր կառավարության կազմը, և մոտեցումը կլինի իրենց այս տարիների ընթացքում կատարած աշխատանքի արդյունքը։ Նույն օրը կառավարության շենքի մուտքի մոտ առաջին չնախատեսված կարճ զրույցը եղավ լրագրողների հետ։ Նոր վարչապետը խոստացավ, որ առաջնային կարևորելու է քաղաքացու արժանավայել ապրելու հարցը։ Առաջին քայլը լինելու է լսել բոլոր քաղաքական ուժերին։ Ես նաև ձեր աջակցությունն եմ ակնկալում։ Մենք միասին պետք է որոշում կայացնենք։ Ես լինելու եմ շատ թափանցիկ, բաց, հասանելի բոլորի համար։ Վարչապետի պաշտոնը երկրում երրորդ կարևորագույնն է Հանրապետության նախագահի և ազգային ժողովի նախագահի պաշտոններից հետո։ Հանրային ընկալումն այնպիսին է, որ սոցիալ-տնտեսական բոլոր ձախողումների և հաջողությունների պատասխանատուն հենց վարչապետն է, և այս ֆոնին վարչապետի պաշտոնի պատասխանատվության գործոնը ավելի է շեշտվում։ Հայաստանի նորագույն պատմության 12 վարչապետերի անցած ուղիները տարբեր են եղել, բայց մեծ մասամբ նման են եղել մեր երկրում արկախնդիրները գրեթե բոլորի օրոք, ով ինչպես է պայքարել դրանց դեմ, որտեղ հաջողել կամ ձախողել։ Ժամանակի հեռավորությունից ավելի պարզորոշ է դառնում այս ամենը։ Ժամանակը որքան հեռացնում է պատմությունից, նույնքան ճիշտ խմբագրումներն է անում։ Նորանկախ Հայաստանի առաջին վարչապետը Վազգեն Մանուկյանն էր։ Անցումային բարդ ժամանակաշրջան էր երկրի համար, դժվարությունները շատ էին, լուծելի խնդիրները ևս։ Ապարատի կառավարման իմաստով էլ փորձառություն չկար։ Վազգեն Մանուկյանի անունն առաջին հերթին կապվում է հողի սեփականաշնորման գործընթացի հետ։ Նա պաշտոնից հեռացավ նշանակումից մի քանի ամիս անց։ Գագիկ Հարությունյան, ներկայիս Սահմանադրական դատարանի նախագահը, նորանկախ Հայաստանի երկրորդ վարչապետն էր։ Նա պաշտոնավարեց 1.5 տարի և այդ ամբողջ ընթացքում մնաց որպես վարչապետի պաշտոնակատար։ Խառը ժամանակներ էին, Հայաստանում սկսվել էր անլույս գորշ շրջանը, որը համընկավ հենց նրա պաշտոնավարման հետ։ Խոսրով Հարությունյանը իշխանության եկավ 1992-ի ամռանը։ Պաշտոնավարեց ավելի քիչ, մի քանի ամիս, որոնց ընթացքում որևէ լուրջ փոփոխություն չեղավ, բայց ժամանակակիցները նրան հասցրեցին բնորոշել որպես տնտեսվար անձնավորություն։ Հրանտ Բագրատյանը 4-րդ վարչապետն էր, նրա մասին կարծիքները չափազանց հակասական են։ Մի կողմից նա բնորոշվում է իբրև լիբերալ մտածողությամբ ղեկավար, ով շուկայական նոր հարաբերությունների հիմքեր դրեց, ասատականացրեց ներմուծման դաշտը։ Մյուս կողմից հենց Բագրատյանի ժամանակ էր, որ ձևավորվեցին կոռուպցիայի, մոնոպոլիայի, օլիգարխիայի տարատեսակ հիմքերը։ Բնույթով էքսցենտրիկ Բագրատյանը 3.5 տարի պաշտոնավարելուց հետո հրաժարական տվեց։
1996-ի աշնանը հայտնի դարձավ նոր վարչապետի անունը՝ Արմեն Սարգսյան։ Ավելի շատ իր բարեկրթությամբ ժողովրդի շրջանում տպավորված Արմեն Սարգսյանը Հայաստան էր եկել Անգլիայից առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հրավերով։ Շոշափելի որևէ աշխատանք նրա պաշտոնավարման ընդամենը 4 ամիսներից կարծես թե չի հիշվում։ Հանգամանքներն այնպես դասավորվեցին առողջական խնդիրների պատճառով նա անակնկալ թողեց Հայաստանի կառավարության ղեկավարի պաշտոնը և վերադարձավ Լոնդոն։ 2013-ի սեպտեմբերի 27-ից նա կրկին վերանշանակվեց Մեծ Բրիտանիայում և Հյուսիսային Իռլանդիայում Միացյալ Թագավորությունում որպես Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան։ Ռոբերտ Քոչարյանը կառավարության ղեկն ընդունեց 1997-ի մարտի 20-ին։ Կառավարեց 1 տարի։ Քոչարյանի կառավարման շրջանը աչքի ընկավ բյուջետային եկամուտների հավաքագրման կանոնակարգումով։ Նրա վարչապետության ժամանակ ձեռնարկվեցին մասնավորեցման խոշոր գործարքներ Երևանի կոնյակի գործարանը, կապի համակարգը։ Ռոբերտ Քոչարյանին հաջողվեց կանոնակարգել տնտեսության որոշ մեխանիզմներ։ Արմեն Դարփինյանը 7-րդ վարչապետն էր։ Իր ղեկավարած երիտասարդ թիմով նա պատմության մեջ մտավ իբրև արհեստավարժների կառավարության ղեկավար, սակայն չհաջողվեց տնտեսության շարժիչը անհրաժեշտ ռիթմով գործարկել։ Դարփինյանի պաշտոնավարումը 1 տարի տևեց։ Վազգեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության 8-րդ վարչապետը գործադիրը ղեկավարեց ընդամենը 4.5 ամիս։ Նա չէր թաքցնում, որ իր առաջնային խնդիրը այդ փուլում ոչ այնքան երկիրը տնտեսական զարգացման անևների վրա դնելն է, որքան նախկին կառավարությունների գործունեության հետևանքների չեզոքացումը։ Վազգեն Սարգսյանի տնտեսական հետաքրքրություններից առաջ էին անցնում նրա նախասիրությունները արտաքին քաղաքականության և ռազմական համագործակցության ոլորտներում։ Այս հարթակներում նա շարունակեց մնալ գլխավոր անձ մինչև 1997-ի հոկտեմբերի 27-ի հայտնի դեպքերը։ Արամ Սարգսյան. Վազգեն Սարգսյանի եղբայրը վարչապետի պաշտոնում պաշտոնավարեց այնքան, որքան եղբայրը։ Նրա այդ պաշտոնի նշանակումն այդ օրերին ավելի շատ իրավիճակային լուծում էր։ Մի առիթով նա իր վարչապետության շրջանի մասին անկեղծացել է. «Մարդ, ով չգիտեր անգամ ինչպես են կառավարություն մտնում ու դուրս գալիս, ուր մնաց թե կառավարություն ղեկավարեր»։ Փոխարեն առաքելության այն բաժինը, որ նա ստանձնեց, հանդարտեցնել հոկտեմբերյան ողբերգական դեպքերից հետո երկրում տիրող պայթունավտանգ իրավիճակը, ընդհանուր առմամբ նրան հաջողվեց։ Անդրանիկ Մարգարյանը մինչև այժմ ղեկավարած ամենաերկարակյաց վարչապետն էր։ Նրա կառավարման 7 տարիներին Հայաստանն արձանագրեց տնտեսության առավելագույն ցուցանիշներ։ Համախառը ներքին արդյունքի աճը 13% էր, իհարկե հիմնականում շինարարության ցուցանիշով պայմանավորված։ Տնտեսությունը թեև աճում էր երկնիշ թվով, սակայն մեծ հաշվով՝ 1 ճյուղի հաշվին։ Տնտեսության դիվերսիֆիկացիայի պահանջը դեռ հասունանալու էր։ 2 տարուց ընդամենը համաշխարհային տնտեսությունը ցնցվելու է, շինարարությունն էլ մի զարկով կանգեր առնելու։ 2007-ի մարտի 25-ին Անդրանիկ Մարգարյանը հանկարծամահ եղավ։ 2007 թվականի ապրիլի 4-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանը հրամանագիր ստորագրեց Սերժ Սարգսյանին Հայաստանի վարչապետ նշանակելու մասին, ազատելով նրան պաշտպանության նախարարի պարտականություններից։ Վարչապետ Սերժ Սարգսյանի մեկամյա գործունեությունը գնահատելիս առանձնակի է նրա ակտիվությունն արտաքին քաղաքականությանն առնչվող հարցերում։ Նա բազմաթիվ արտասահմանյան այցեր է կատարել, միջազգային տարբեր հարթակներում քննարկել քաղաքական, տնտեսական, ռազմական նշանակության խնդիրներ։ Ժամանակակիցները նրան համարում են ամենաերազեկ և պատրաստված վարչապետերից մեկը։ Տիգրան Սարգսյան, Հայաստանի 12-րդ վարչապետ։ Պաշտոնավարման ժամկետների առումով նա 2-րդ երկարակյաց վարչապետն էր։ Գործադիր մարմինը Տիգրան Սարգսյանը ղեկավարեց 6 տարի։ Նրան բաժին ընկավ ռեֆորմների ցավոտ ժամանակաշրջան և վարչապետն ինքն էր ընդառաջ գնում այդ բարեփոխումներին։ Տիգրան Սարգսյանի վարչապետության շրջանը համընկավ տնտեսական ճգնաժամի տարիներին, տնտեսության անկումն անխուսափելի էր, բայց և այնպես վարչապետին հաջողվում է կենթանություն հաղորդել ֆինանսական շարժին։ Տիգրան Սարգսյանի հրաժարականից հետո մամուլը նրա մասին գրեթե միաձայն գրեց։ Նա կառավարման համակարգ ներմուծեց քաղաքական նոր մշակույթ։ Չնայած տնտեսական ցուցանիշներին, նրան հաջողվեց իրականացնել արմատական բարեփոխումներ պետական ամենատարբեր համակարգերում։ Սակայն ռեֆորմներից ամենաարմատականը կենսաթոշակային կուտակային համակարգի ներդրումը, նրա օրոք լուրջ դիմադրության արժանացավ և դեռ շարունակում է օդում մնալ։ Հովիկ Աբրահամյան, Հայաստանի կառավարության նորանշանակ վարչապետն էր, յետևում հարուստ կենսագրություն ունի, բայց վարչապետի պաշտոնը նոր էջ է բացում նրա աշխատանքային կենսապատումում։ Հովիկ Աբրահամյանը ծնվել է 1958 թվականի հունվարի 24-ին Արարատի մարզի Մղչյան գյուղում։ Ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը։ 1990-ից 1991 թվականներին աշխատել է Բուրաստանի կոնյակի գործարանում որպես բաժնի պետ, որից հետո 4 տարի ղեկավարել է Արտաշատի գինու կոնյակի գործարանը։ 1995-ից 1999 թվականներին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առաջին գումարման պատգամավոր։ 1995-ից 96 թվականներին նախագահել է Արտաշատի քաղաքորթի գործարանը։
գործկոմը, որից հետո 2 տարի եղել է Արտաշատի քաղաքապետ, այնուհետև ևս 2 տարի պաշտոնավարել է որպես Արարատի մարզպետ։ 2000-2001 թվականներին նշանակվել է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և քաղաքաշինության գործունեությունը համակարգող նախարար, այնուհետև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար։ 2002-ից 2007 թվականներ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների գործունեությունը համակարգող նախարար։ 2005 թվականից Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի անդամ է։ 2007-ից 2008 թվականներ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար։ 2008 թվականի ապրիլ, 2008 թվականի սեպտեմբեր, այս ընթացքում ստանձնել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը։ 2008 թվականի օգոստոսի 24-ին ընտրվել է Հայաստանի Հանրապետության 4-րդ գումարման ազգային ժողովի падգամավոր եւ ապա մինչեւ 2011 թվականը Հայաստանի Հանրապետության 4-րդ գումարման ազգային ժողովի նախագահ։ 2012 թվականի մայիսի 6-ին ազգային ժողովի падգամավոր է ընտրվել համամասնական ընտրակարգով Հայաստանի Հանրապետական կուսակցությունից։ 2012-ից 2014 թվականներ եղել է Հայաստանի Հանրապետության 5-րդ գումարման ազգային ժողովի նախագահ։ 2014 թվականի ապրիլի 13-ից նշանակվել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ամուսնացած է, ունի 3 զավակ և 7 թոռնիկ։ Նորանշանակ վարչապետ Հովիկ Աբրահամյանը իր վարած առաջին նիստին խոստացավ, որ շատ շուտով բավականին նպաստավոր որոշումներ են սպասվում փոքր ու միջին բիզնեսի համար։ Թե խոսքը հատկապես ինչի մասին է, կերևա առաջիկայում առաջարկում եմ 1 տողով ցանոթանալ շաբաթվա կառավարական անցուդարձին։ Ինչ որոշումներ ընդունվեցին այս շաբաթ և ում են դրանք վերաբերում։ Երեք երեկոյան վարչապետ Հովիկ Աբրահամյանի մոտ կայացել է խորհրդակցություն, որից հետո վարչապետը հանձնարարել է շահագրգիռ պետական մարմիններին սեղմ ժամկետներում նախապատրաստել օրենքի նախագիծ, որով մինչև սահմանադրական դատարանի որոշմամբ նախատեսված կուտակային կենսաթոշակների մասին օրենքի վերաբերյալ փաթեթի ընդունումը ազգային ժողովի կողմից կկասեցվի տույժերի հաշվարկը։ Կառավարությունը պատրաստվում է առաջարկել նշված օրենքի նախագիծը քննարկել ազգային ժողովի ապրիլի 28-ին մեկնարկող քարորիայում։ Նորանշանակ վարչապետի առաջին հանդիպումը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների հետ էր։ Տրամադրված եմ առավել ակտիվացնելու մեր հանդիպումները, լսելու ձեր առաջարկներն ու մտահոգությունները, ասել է Հովիկ Աբրահամյանը։ Խոստացել, որ մինչ օրս կառավարության և ոլորտի միջև ձևավորված համագործակցությունը և համատեղ ծրագրերը շարունակվելու են, իսկ միմյանց միջև պայմանավորվածությունները դառնալու են, մեջբերում եմ խոսք և պատասխանատվություն։ Իդեպ քննարկվող հարցերի առանցքում պարտադիր կենսաթոշակային կուտակային համակարգի ներդրման արդյունքում ստեղծված իրավիճակն է եղել։ Կառավարության օժանդակության ծրագրերից օգտվող տնտեսությունների ցուցակները հրապարակվելու են մարզպետարանների կայքեջերում։ Խոսքը 2014-ի մարտին ցրտահարությունից տուժած տնտեսությունների մասին է։ Հովիկ Աբրահամյանի աշխատանքային առաջին շաբաթվա հանդիպումների շարքում մարզպետների հետ քննարկումներ։ Գյուղատնտեսության աջակցման ծրագրերը պարարտանյութի դիզվառելիքի սերմացուի մատչելի վարկերի տեսքով ընթացքի մեջ են։ Գործադիրը թվով 442 ծրագիր է իրականացնելու բնակֆոնդի արդիականացման, բնակարանաշինության, նախադպրոցական հաստատությունների վերանորոգման, ջրամատակարարման ուղղություններով։ Որպես վարչապետ լինել եմ ձեր կողքին, յուրաքանչյուր հարց փորձելու են քննարկել և օբյեկտիվ լուծում անպայման կստանա այդ հարցերը, և յուրաքանչյուր մարզպետի պատասխանատվություն, կարգապահություն ինձ համար շատ կարևոր է։ Մի խումբ պատգամավորներ առաջարկեին ներկայացրել կառավարություն, մասնավորապես մարզերում փոքր ու միջին ձեռնարկությունների համար կիրառել ՀԴՄ-ն չկիրառելու դեպքում այլ տուժ ու տուգանքներ։ Կառավարությունը թեև դեմ է նախագծին, սակայն ՓՄԶ-ների զարգացման առումով հետևողական է լինելու։ Հովիկ Աբրահամյանը խոստացել է, որ առաջիկայում փոքր ու միջին ձեռնարկատերերին ընդառաջ քայլեր են կատարվելու, և որ անձամբ իր կողմից սկզբունքային դիրքորոշում է այն, որ պետությունն իր բոլոր լծակներով պետք է աջակցի, որպեսզի օրենքի շրջանակներում գործունեություն իրականացնող գործարարը որևէ կառույցի կողմից որևէ խոչընդոտի չհանդիպի։ Առաջիկայում մենք շատ լավ քայլեր ենք անելու ընդառաջ ՓՄԶ-ի ծրագրերին, և մենք մեծ հնարավորություն ենք ստեղծելու, որպեսզի փոքր միջին բիզնեսը զարգանա մեր երկրում, և յուրաքանչյուր ներդրողի կողքին ենք լինելու, և մանրամասը մենք կառավարության կազմը ձևավորելուց հետո քննարկենք, և իրոք շատ մեծ քայլեր ենք կատարելու բիզնես դաշտում, որպեսզի մենք ապահովենք մեծ ներդրումների հնարավորություն յուրաքանչյուր գործարարի։ 2014-ի հունվարից ներդրումային ծրագրեր իրականացնող ընկերությունները, ներմուծելով 200 միլիոն դրամի սարքավորում, կստանան ապրանքների ավելացած արժեքի հարկի գումարի վճարման ժամկետի հետաձգման արտոնություն։
Այս փոփոխությունն ի նպաստ գործարարի է, քանի որ փոխվում է ճգնաժամի շրջանում կիրառության մեջ մտած այս արտոնության համար նախատեսված շեմը 300-ից 200 միլիոն դրամ։ Շուրջ 116 միլիոն դրամ կառավարությունը կփոխանցի Gazprom Armenia-ին, ինչպես նախկինում հոստացել էր։ Այսպիսով մասնակի կփոխհատուցվի անապահով ընտանիքների կողմից 2013-ի ապրիլից մինչև հուլիս ընկած ժամանակահատվածում սպառած բնական գազի դիմաց։ Վճարումները կգանձվեն 1000 խորանարդ մետրի համար հաստատված 132 000 դրամի փոխարեն 100 000 դրամ սակագնով։ 15 միլիոն եվրո վարկ KfW բանկից Հայաստանի ջրամատակարարման և ջրահեռացման ենթակառուցվածքների արդիականացման համար։ Այսպիսով Վանաձորն ու Գյումրին լիարժեք կվերականգնեն ջրամատակարարման ցանցերը, կունենան շուրջօրյա ջրամատակարարում, իսկ Արմավիրի տարածաշրջանում կկառուցվի կեղտաջրի մաքրման կայան։ Առաջին անգամ 10 միլիոն եվրո ֆինանսավորմամբ ներդրումային ծրագիր է նախատեսվում ջրամատակարարման ընկերությունների սպասարկման տարածքից դուրս գտնվող 560 համայնքում։ Կառավարությունը որոշեց ներել տոհմային երինջներ բուծող ֆերմերների նկատմամբ գոյացած տուժուտուգանքները։ 2007-ից 14 թվականներին տավարաբուծության զարգացման ծրագրով Հայաստան էր ներգրվել ավելի քան 1800 գլուխ տոհմային երինջ, որոնք տարաժամկետ վճարման պայմանով հատկացվել էին 60-ից ավելի տնտեսվարողների, որոնք սակայն ուշացումով են կատարել վճարումները, ձևավորելով լրացուցիչ ֆինանսական պարտավորություններ։ Տուժերի դիմաց վճարված գումարները ամբողջությամբ կուղվեն մայր գումարի մարմանը։ Նոր հարմարություններ Երևանի թիվ 1 տուն ինտերնատին Քուվեյթի պետության կառավարությունն այս նպատակով 1 միլիոն ամերիկյան դոլար են վերաբերում Հայաստանին։ Մաքսային միության անդամակցության վերաբերյալ աշխատանքային խումբը բանակցային սեղանի շուրջ կհանդիպի ապրիլի 25-ին։ Այդ օրը կհստակեցվի, թե ինչպիսի պայմանագիր կկնքվի Հայաստանի մաքսային, իսկ հետո Եվրասիական միությունների հետ անդամակցության համար։ Հայկական կողմը ամբողջովին իրագործել է առաջին փուլի համար նախատեսված միջոցառումների ցանկը։ Լրագրողների հետ ճեպազրույցում այսօր ներկայացրել է Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահրամ Ավանեսյանը։ Նա հերքել է մամուլում տարածված այն հայտարարությունը, որ Հայաստանը ապրիլի 29-ին Մինսկում Եվրասիական տնտեսական գերագույն խորհրդի նիստին արդեն մաքսային միությանը միանալու մասին պայմանագիր պիտի ստորագրի։ Իսկ մայիսի վերջին ըստ նախարարի պաշտոնակատարի մաքսային միության 3 անդամ երկրները արդեն կստորագրեն Եվրասիական տնտեսական միության ստեղծման մասին պայմանագիրը։ Եվ այն մասին, թե ինչ և ինչպես է արտադրվում Հայաստանում, մեր հեռուստաձրագիրը անվճար հարթակ է տրամադրում գործարարներին, ովքեր հավակնություն ունեն աշխարհին ներկայացնելու Made in Armenia պիտակով արտադրանքը։ Դիտեք առանց մեկնաբանությունների, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Հրապարակում։Ինչից են դառնում ժամացույց կոնկրետ տվյալ պարագայում։ Նոսենք թե տեսնենք թափոններ են, որոնք օգտագործվել են կարողի արտադրամասում, եւ հիմա իրենք իրականում ոչ մի բանի պիտանի չեն։ Եթե նայեք Python-ին, ինքը ունի անհարթ մակեր, առաջին գործողությունը կոնկրետ այս հաստոցով կատարվում է Python-ի հարթ մակերեսի բերման։ Որոշ մի ամեն ինչ օրինական բան, որ գրանցված արկային դաշտ ամեն ինչ, ասեն որ բավականին դժվար է, որովհետև Հայաստանի պրակտիկայում, ասենք մարդիկ գործ են անում մի տարի, երկու տարի, հետո նոր գրանցում են, նոր սկսում են հարկեր վճարել։ Անուշ, Մարիամ, Անուշի նուն, Մարիամ Իրին, միացեցինք իրար, Նուրի։ Մեր մոտ հիմա 5 աշխատող է, ամենամեծը երևի ես եմ, 24 տարեկան, ու բացառապես երիտասարդներ են, ինձ թվում է հետաքրքիր է, որ մենք իրար ենք սովորում, մենք իրար ենք առաջ գնալու։ Շուկայի փոքր լինելու պատճառով ժամանակ չէ կարող քանակ սպառել, հետո որ եկամուտը քիչ է, աշխատավարձման շատ հարցեր կան, դրա համար հիմա մենք շեշտադրել ենք արտահանման վրա, արդեն արտահանում ենք Լյուքսեմբուրգ ու Բելգիա։ Տեսնում եք այն տախտակը, չմշակված տեսքից ինչ դարձավ, սա արդեն ժամացույցի հիմքն է, որի վրա կատարվում են հետագա աշխատանքները։ Ժամը ստեղծելուց առաջ ինչ որ համացանցը փորփրում ենք, տեսնում ենք ինչեր կան, ինչեր չկան, կարևոր պայման է մեր մոտ, որ հանկարծ չստեղծվի նենց բան, որ կա։ Սեր արդեն ակցենտը գնում է դիզայնի վրա, մարդիկ հավանում են, որովհետև իրենք օրիգինալ ժամացույցներ ու չեն կրկնվում։ Աշխատում ենք ինչի հետ կարողանում ենք, եթե տեսնեք
ինչ-որ բորտերով, ինչ-որ ավտոմեքենաների մասերով, այստեղ մեխերով տարբերակներ ունենք։ Հետագայում մենք որոշել ենք շատ մեծ գրուպ դառնանք, կահույք, հոմ դեկոր, աքսեսուարներ, garden design, ուզում ենք մինչև ինտերիեր շինարարություն, ճարտարապետություն։